Žurcis, privetik, dzīta, privetik, dzīta, darks, akāpēļa, umeņķies ar arī šārnieku, mēģi mēģi bumži, ar kāds nirie Moskva, jums žurģien. Udzēļ dura bija sampiek av nākort vīdzion, ejo, ejo, es ar arī lika biznes nerien kārnīļa, vopšim, mēn kā mēs laikos, kad rēcīk pāžanoš, tā grēcīk alikīn, užo, žurcis, es ar nāk vīdzio, hei, neļu gojā tev, man, ejo, ejo. Nu, ar te neļu gojā tev, mēģi skasē nekārēļ, varu tev, nāc, YouTube, tāc, etāk, kīļoš, mēģi gojā tev, čikāš, asinči, čiek, ar jāmēc skasēļ. Vopšim, Laikos knedin mek bažanor ta gervime kalikin vorovte sa mekhani or eta darksa kapeli tsnondna tegi dekeli yer peter var 26-in uhenc etor davayts 13000 chetatsrats enkelna vsyo Короче, մենք աշխատում ենք 0.15 ռուբլի վարկյանում, հմի առաջարկում ժողովուրդս, քանի որ նոր մտանք սերվեր, մի անգամից գնանք մեր գազան գործին, վարկյանական մի հատ էտի անենք, հետո եթենք Արտուր ինձի խորհրդատվը մի հատ ուրիշ բիզնես կա, բոմժերից բացի, հետի առնեմ, հետ էլ ավարկյանով փող բերում, յո յո դա, 21-ը գանք լիստով կեք ուժը, մենք որ անգիր գիտենք էլի սաղը, այտենց ուժը սկայֆոտ ձևերով ասաղ, դեակ, ստեսենց ենք անով, սյո, տոշնյա, ուրող, մի ռուպե, մատնը, ի, ստոպ, ես ինչ ասում, դա տեժը բիզդոմն է, ա, օքեյ, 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 ճիշտ է, տուն չունեմ, տաքս, տունը ժողովուրդ ջան, այս երբ ոնց որ թեստեղ մտնենք առնենք, տաքս, one minute, սյո, բոմբաստիկա, Так, ну, примерно всем привет, Карля, вот, а, да, минупе, хаста, чеси, я живу, урцес, ну, типа, чем еще, а, чеси, я остаты, съесть, так, скамотненько, бардзес, бардзе, на гверев, у, кани рублев, 300 ռուբլի հաջողություն, 250 բարի գիշեր, արա մեզ իտենց էժան նոտա էլի ջոգիչ պետք ժողովուրդս, տաքս, 250, ոտ, ոտ, սպասիբա, սպասիբա, տաքս, house pay, պտի գրեմ ու ինչ-որ անոն, ինչ անոն, ընգեր, ա, house pay 4, ա, վսյո, հլը միրը պգրենք, հ, ո, ուս, ե, pay, 4, նու, տիպը, տենի ուկազալ դնի, Дней. А, дней? Да, а, все, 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 все. Хами мези вообще пять к чьей-то анел. Йо, хпеш джен. Бэц, это коля сепакан тунарнел. Ну, сепакан аселев, типа вор мерел, нели, ваш ты сепакан. Սեփական ջոգիկ ա շաուրմա կսպրծնում եմ պտի մի հատ բանին գտնենք են վիդեոեր վադիաեր ինչ էր թե վադին վաբշե տիպ անոնները չեմ հիշում տիպ այն կոմներ չեմ մեջ բանը ա վսյո դզեց ես կոմերը պտի լիներ ոնց որ շաուրմի կետը դաժը այն կոմերը օքեյ տաքս ապերո ջանը բարև ձեզ օրից բիզնեսը կարող ենք առնենք չիվո Не куплена 50000 рублей в рудню каждая. 50000 рублей. Эс бизнесинг мощнейший бизнес. А спасибо. Ну, теснинг. Так, апперджиан кезита винг барев дзес, айл дзес. Даже ду кашвелик на хорд видео и так. Тенч кам пога станом дарксак апперез. Я рассунеч куат идар сахин талов. Инна ур 60 рублей. Դի մոշնի աջոգ մեկ մի խոդից ենց 960 ռուբլի, հետի շատ հեշտ անել, որտև օնլայնը ահավորը, կայֆոտա էլ, հետի էտը սավսիմ ուշկայա, դա ակսես սրան ենք տալի, ա, ձինայա, լինայա, վսեն պրիվետ հաջողություն, դա ակսես եմ տալի, ինստուման ու� Ստը գործի վաղթել կարանք տանք, ոպ, որ այս էլ էր ջոգիր, նույն գործին, ա, պերո ջան, կեզ էլ ենք տալիս, տաք, սնգիր ջան, արիստե, ոպ, աբրնեցրել եմ, ստելի աշխատողներ կան, տաք, ստեղ էսի կեզ, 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 Так, а, кези тавелей, кези тавелей, ненгежен, эси кез, эсэл кез, опа, айс бизнес не лава, онцож лава, это дзюн хав келю, вонц аскаца жого врютес, такс, опа, айс рансен шириум четоснем, уха, ов, узума, онцож рассманс, айс сервем хау, айс эс ауменинча, арранс поган тапес лицензиалио вел, че эс сервер даже, эси просто, Մտնում եք լինկան, լինկան ապիսեն եմ ու կաշմ եք Քրիստալիք սերվերը լանչերը լջոգիր ու խաղում եք սիրունի մեջ գազանություն, տաքս, ո, 2000 ռուբլի կատ փող ունենք ուժը, ոյո, էտի բոմբա, տաքս, ութատի կամնաց է, ապերս,
Ասենք տվել էի, չգիտեմ ոնց, հոպա քեզի տվին կնգես, օ, ստե եկա կան, ստե եր չէ ոնց որ այդ բիզնեսը, հա, հեսա, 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 էսի այդ բիզնեսը, ժողովուրդս, որ պտե արնեմ, ինչքան հիշում եմ, հա, հեսա, 0-2 ռուբլի, արա, էսի բոմբությունը, դավեց է, մյատել ենք արնում, Ура, так бомба, ангельчики, да. Кайфа, да, вообще. Пиво, а ста пушечка, я. Так, за 2 миллионов, синча, стевер, барвдзес. Так, транспорт, синча. О, транспорт, колон, корнинг. А вот здесь им еще контанг, чинец, ужас, всем привет, а там здесь вертолет, 5 миллион. Ой, ты мощня. Виски дугинчек цахом. Если что такое, хобербайк. О, угу. 5 տրիլիոն ռուբլի, կենթանի է նորա, որ աննորմալ է նորա, այտենց փողոսկի ես չեմ էլ տեսել ստե, ճարապեսյակով ունի տենց, ոկե, լավ մնաց էր կատեք ժողորդը սսի բաժանենք ճոգիր, ու հետո ճոգենք ինչ ենք անում, դա, կսան մետ կայվոտ գործի կայլի անդում, վերա բիզնես արնել, խայցա բիզնես արնելու համար մեզի մի կիտ շատա փող, պետք դա, կսալի Ալեքսը, սարի ես էլ կեստամ, սյո ջիգեր մալադեցս ինձի, վեկալեցինք, Գազանություն ժողովուրդը սենց ասեմ ձեզի Վարկյանում 0.5 ռուբլի համաշխատում ենք, համ էլ սենց գժանոց կայֆոտ վիճակների մեջ ենք, էդի պրիամ 100% կայֆոտա, դակ օրը շաուրմա եթան կարնեք ժողովուրդ, հաս չունեմ ուտելու, դակ սելի բայց դե մեկը ես ոնց հրասմա, Հի բուտիլքեքի հույսին էլ եմ մնաց է մի փոքր, շատ չէ ոդո շերակ ունենք ես էլ արագի մեջ սենց քաշում ենք ու էթանք տաքս, Դավայի, օպա, վսյո, այսի վապշը մեզի պետք, այսի մուսր կա չէ, պտի կցենք տաքս, նու ինձի վապշը պետ չի, դրա մարքելը կցենք, այսենց ու այսենց, սյո շաշնակալություն, գժանոս լսի, ոկեի, ժողովուրդս, այդ էլ արեցինք, իսկ հիմա ինձ լապատկեքի մոտ եմ ես գալի, հա, ես ուզմեմ լապատկա արնեմ, չոտը, տակ, բարև ապերո, 25,000, արա, բայց լրջով շատ, արեց, լիլիպուտներից ոնց են արնում, բարև ձեզ, լիլիպուտներից դուզեց, ոկե, տակ, սպիտոմցի չէ, բան, կակ զարաբոտես ձենգի հետի, որ դեր մեր մոտը տենց բանկար չէ, բիզնեսի, ո, հեսա, կավիտերիը ամենապրիբլիներն են, հա, ստեղոնց հասկացա, այսի ավտոբան կարանք արնենք, հա, բարև աղպեր ճան, բարև, հա, տաքս, զակսնա եսի, եսի զակսնա եսի հիշում ենք արդեն, այո, այո, ու առաջարկվում ժողովուրդս, հիմա միատ ուրիշ բան աշխատենք, արա ինչ չգիտեմ ջոգիր, ես միատ ուղակի ուզմի ջոգիր, ես մետրոն ինչ մոմենտա, որ ապեր ինչ մոմենտով այս մետրոն ստե դրած, միատ այդի շատ հետաքրքիր է, լիդար կսակապերին, ու ապելյուս 15 ռուբլի, նոխոյցուզի պատարով վիպալ չէ 33 ռուբլի, ու դուք աննորմալ չեք, ես իշտ հանգեր, նու, այդի կայվա կանյաշնը, տաք, սմիչ ջոգի պոյս չի էթում ստեղով, հա, ոնց հասկացա, եսի պրոստը սարկացա, ու ինքը թունելնելով եսի մուրա էթում, այան, պանյատնը, պանյատնը, ոքեի, համի կելը գնենք ուտելի կարնենք ժողովուրդս, հետո մատ ջոգենք ինչ բիզնես կարելի արնել, ու հող աշխատենք ինչ բիզնեսի համար, սենց ասեմ, տաք, սեմ վադիկը, վադիմա ինչ է, նապերը ուրա մեջ մոտ է, են նրանից եմ ոզում վեշնի արնեմ ուտելիք, ժոգիշ, տաք, սորով վերտելոտով կթիս հելանարը, ապերջանի ինչ ես ասում դու, ա, այսի Բան, վեշերը, հա, վսյո, պանյատնը, պանյատնը, ոքեի, Մակդոնելսում տենաս կլնի նորմալ շաուրմա, 100 ռուբլի 8 հատը, նոր չէ խապում են ինձ, ենդեղ 15-ատը անում է ավելի քիչ, չէ, ենդեղ 15 ռուբլի էր մի հատիկը, իսկ ստե 10-ատը 100, չգինեմ, ավեր չկա հաշվում, նրա համար կելիք հետանք անդեից արնենք էնի մեզի ոնց որ հոգի հարազատա, տաք, եսի առուժյանը մեզի վաշպ է պետք չի, ես լիչ ես նժողովորդս ընդհանրապես պետք չի մեզի, տաք, ես ինչ էսի մետրո, ահա, էսի ուրիշ կանգարը մետրո է, թե էսի հենց մետրո, պրի մետրոնա, և մենք անցանք, եկանք ստե, նվեր չկա ստե, նվեր չկա, նետ չկա, ապսոս, ապսոս, ոքե, լավ, կելը կետանք սպավըն, որտև սենց մի ժեմ տանջվել եմ ես, ու էթանք ժողովուրդս աշխատենք, կելեք բան, էթանք միատ նախուտելի կարնենք ժողովուրդ, հաուր անգամ ասեցի, բայց միատ էլ ուտելիք չեմ առել, որտև չեմ գտնում են ապերին են ուտելիք ծախող հոպարին, ոքե, ուշկի, տակետի մեր մոտ էս կոմներ, սենց ու ետ մենք ոնց որ ընդեր, բայց դե լավ, ժողովուրդս առաջարկում եմ լիստով կեկելի վեր,
տաքսի մեջ այսուր եմ եթում սի լապատկնոցն է բարձրս հա առաջ էս խալ ճամփեմ եթում ես ուզում եմ էլի լիստով կավեկալենք եթենք մի հատիկ էլ առնենք դրանից ժողովրդը ցենս թվում ավելի բոմբաստիկ կլինի որովհետև ասենք սեմ պրիվետ ինձ թվում է ավելի բոմբ կլինի տաքստիս թրանք անգերջյան արագի մեջ մի եթում ենք բան այդ լիստով կա միստով կա տաքստես պավնից քելեք այսենց այդյանք աչենք թեքվում ոպը բուտիլիչքան վեկալեցինք այո ուավշե գրեք կոմենտեմ դուք ինչքան փող ունեք ժողովուրդս դավայց է սպասում եմ հենց հիմա լայկոսիկներն է չմոռանաք դրենք բաժանորդագրվեք ով բաժանորդագրված չի բաժանորդագրված չեն եկա 50% կարգի դա ուժս է օքեյ տաքս հա բոմժեր էս էլ տենանք ցեն վաբշե մենք բոմժերը ունենք չէ տաքս օպա էսի վեկալեցինք օպա վեկալեցինք բարև ձեզ իջանք ներքև տաքսը մի ես բոմժերիցս ինչքան եմ ստանում կուպլինը 3-15 ու իրանք փող են տալի 0.05 նո շատ քիչ է այ ջոգիր ահա որ քիչ է ժորտս դու ինչ ես արա մայքլ ես ինչա պրիվետ մինե զավոտ մայքլ я ворри могу помочь тебе топить на скажу ты банасом մի վարում ասում է ես գող առաջ ընկեր մերսի շատ հաջողություն ես գողերի հետ գործ չունեմ մի բան է տան գողանանք նստասն են մեզի օքեյ լավ Եյերա դուզեց։ Օքեյ, ժողովուրդս, լավ։ Արա մի ոպե էլ ինգեր, ներվայնաց էս արդեն։ Մի ժամը անկապ պատտվում եմ։ Հմիստեից ընկեր, մենք եթում ենք առոչի գավարյա։ Նայեք, այնի բաննա, այսովա, դարք, ահո դուզեց, մա, բա, բարև ձեզ։ Հա, մենք ստեից առոչի Հոպա, ստիրից, ահա, վսյո, այն կոմ ենք եթում, որ ոնգիր գժվա լուրջ եմ ասում, ժողովուրդս, ասենք տեն շի կարելի, չէ, տաքս, ապեր, ինձի բեսամբ ուտելիքա պետք, ես եսի ուժը կատակ չեմ անում, մեզի ուտելիքա պետք, նե, 100%-ով գժանոցա ուժը, սովից մերը ես սենց ասեմ ձեզի տակ մեր պեսի, են ապերներ մերի են կոմա պետք, արո ուտելիքա ենձի պետք, պարկեք ուտելիքա պետք, այարյա լավելի, արա շաուրման, արա մետ շաուրման չկա է մարդ առնի մարդ ուտի, լավ կելեք մտնենք ես կավեն, ուսամ ստե, արդեն վախում եմ ինչ գներ կարալնի, ստե կովե, կենթանի եկելի դուք ընգեր, տաքս քելեք եթանք, բարև ձեզ, օպա, արա, արա ուտելիք ընգեր, ծամելիք մի հատ խնդրում եմ քեզ, արա ընգեր ես ինչն եմ սխալ գալի, ես չեմ ջոգում, ասմա սխալ ճամփով ես գալի, որտև ստե չկա, լավ քելեք մտնենք դաշերը կառնենք, կամ տեսեմ պրիվետ մի բան ուրիշ առնենք, ստե խանութա չէ, կազինո, տաքրքիրը, օքեյ, հիմա ինչ ենք ստե անում, կազինո ինչ են անում ժողովուրդ տաքս մի ոպե գալիս ենք ստեստ ոնց են առնում տաքս դե այսինց ենք անում սիգրեց պրի վիգրիշը վի պալուչայցի 1800 ռուբլեի զակրիտ մենյու 10% 1000 ռուբլեի սիգրեց ախպեր ես այդքան փող չունեմ լավ ռադարը նեշությունը կարոչի, կարոչի մետ այթանք ուտելիք հարնենք ժողովուրդս գժանոց, արա չեմ կարում շարժվեմ, ինչ ես տես նայն վրես, չեմ կարում շարժվեմ, արա մետ տաք ստերիլի, նարմալնը, նարմալնը ժողովուրդս, դավայ հմի աչով մտնում ենք, էսենց, վերջապես, արա վերջապես ուտելիք դզեց, ինչ ենք առնում, քելեք հաց առնենք, ախպեր, ճիշտ է, ահվուր օպուշություն եմ, ես անում, որ ստեից եմ հաց առնում, այսքան թանկ փող տալով, բայց դե, դա, կանգիր ջան, բարև ձեզ, սյո, առաջարկում եմ, եթենք մեծ շաուրմա առնենք, նորմալ, ահա, եկանք էլի ստե դզված ենք, տաքս, դե, իմը ես ինչ եմ անում, դրա-տա-տա, վարկյանում 04 ռուբլի մենակ ստեից ենք տանում, դա խոտ ձա, ձին բան, ցենա 1100 ռուբլի, հա, շատ թանգանում, հա, ինք գնալով, օքի, էլի լիստով կեք հեզակը բաժանենք, ժողովուրդս մենակ, մինչև այդ ամեն ինչ անելը առաջարկում է տեթանք սպավինո գնանք ու ստեի ժողովուրդ ջան այսենց տեթանք տաք ստեից մի հատ հոպ թռանք ընկեր ջան ու մեր մոտ որ մասում էր գտնվում են ապերնոցը տաք մեր մոտից ոնց որ ստեից աչ ենք անում նու տիպի եթե չեմ սխալվում ա չէ ոտ ուղի ա չէ ստոպ արգ կորցրեցի լուրջ եմ ասում տաքս արա անգեր մի ոպե հա չէ տոշնի եմ արա ուղակի շաուրմա եմ ուզում գտնեմ ընգեր չկա ժոգում եք ժողովուրդս նեմա վաշպե հանդարապես վապշե տաքս օպ հադարըք օպ էսի վեկալեցինք հադարըք և պլիուս պիտնա ասի վեկալել եմ
Понятно, жорцес, понятно, шадвата. Окей, ара верчапес, ара ангерие. Лава гатанк, ай март. Так, бац, шаурмай моментов ворчи гатанк, мы дзеви нерваца даркса каперети, вообще лав, чи джогир ворчи гатанк. Ара инком на шаурми тейре. Хастат, эй на найк. Не, а че не. Окей, лав, эсак джогинг так и синшкосте. Понятно. Все, апер, эсак на, если бажно. Так, сан, опа, ан, ангерджан. Эсак сах листовки к сирюнку бар. Аристе, аристе, эсак уншне массе гнацич. Ух, тезду. Окей. Так, барев здесь, садзес, ара вазик, ара братик, ара ангеш. Так, келек, ми таснинга тарна мэнк журтес, тасат, шат пахчунэнк. Хе-хе, веца рубликат паванк ашхатам эсэсэнэнк, ханзна мэнк уэтмэнк, ми хатикэл мэнк, газанучун нарнэнк. Хэти пушка я. Так, со бутылке ксэкаранк ханзнэнк, тэнк, братик, так, асэрэнк куроджан мэт хашвич. Брат, ара синчэ ману мэрэпэ, Веца урутана сон рубли. Так, келекесель ханзнен, кустейц фаштерлен кетанг. Так, еси кези. О, навеш, дозвацинг. Thank you, брат. Спаван, гена, спаван. Ага, все. Гнасинг спаван, живо вурцес. Опа. Уск сетинг, а шаурма италияра. Вай, линая, лизая, инча. В общем, мямит капан каперин. Так, сте, окей, лев. Так, опа, братан, опа. Ду настацес, ду межионцишес, апер кезе тавелем. Ты лавчи, ты лавчи. Окей, аристе, аристе. Ксан, таснин, уровонс, бананом, делинайк онлайн. Игжену цангиш. Фонце диман мэй сервер, дзвинк. Яра, плюс яресон рубликат. Опа, аисте вешни горзи, як тук изгез вешни сте чем галис. Моран мэмели. Ха, так, ора тэнс эйс горзи вахт, кара мэси векалем. Охо-хо, яра, два ванна мэ мана мангеш. Джогиш, дзвацинк, плюс таснин рубли, Мы анкам цашхат эцинк. Келекес этанк, все. Если хазнум энку эту мэнк бана арнэнк, дызвац энк ангеч. Эти кайфата тас ирек, тас нечку. О, тарус таха эс, дуаристе. Ан, кези эл чотацинк, айду пэты шат пахтайр мэзи. Окей, ан, аперо джан эсэл кези. Так, бутылочка эс, танганос бутылка я. Окей, ангеч джан, келек мэк эл. Так, эн мэч бани тэгэ вор дэр, это... Хайн ком нам, че? Ну, примерно пэти индегэльни. Окей, иннатик ба нахбэр мэнацэ, инчэс хосум, иннатик антамэна мэнацэ, утха даже. Нэхэн, такс, андэ пэти вор мартэльни, жоуртэс, мютоки кэльни, тэ, ороте шатэ кэльни, ингэр, ду кэнтани, эк, ингэр, опа, ангэр, ингэр, дзвацэнк, айё, ху, эркот мэнацэ. Такс, пабрацки, аристэх, кэзи тавэци, кэзэль тавэци, дзвацэнк, хазар ингэр, рубликат, айё, пушка. Все жорты самаряты мир рубли веркинум. Орети бомба ангеч, честно говоря. Окей, да, ничего сам жорты сисульбомар, зря мар подрасте исканете, дзе дурека вам помянден мик лайк, бажа нортагр мик аликин, канди пенг штоф, аджор целенарю, узой маджор целенарю, кайфот бизнес карнинг. Давайте.